Toyota Fortuner є в маснабажін Мек Мільйон Амфечар Спінеріц. Аджарабец КТМ. Міжт Стаці Равелі. Ազգային ժողովից են падգամավորներին ի հայտ գան, որոնք ծապահարել են այդ տրանսգենդերին։ Դա ազգի օրենքներ որոշել։ Եթե իրանք կողմեն համասեռամոլությանը, թող այդ համասեռամոլությունը քարոզեն իրանց ընտանիքներում, իրանց տան մեջ, իրանց երեխեքին։ Մեր ազգին նման քարոզ պետք չի։ Մեր ազգը դարերով եկած ավանդապաշտ ազգ է, մենք արիացիներ ենք, մենք հայեր ենք։ Համասեռամոլությանը ասում ենք ոչ, այլասերվացիանը ասում ենք ոչ, եւ պայքարելու ենք նման կեղտը լցելու աղբաման, մինչեւ անգամ սատկացնելու։ Եթե քաղաքնաշողովի նախագահը դուրս հրավիրեց այդ անձին, ով եկել էր, այսինքն ամեն դեպքում, այսպես չթողեցի, որ մինչև վերջ մնա, արձական կեղավ իրենց կողմ։ Քաղաքնաշողովի նախագահան իր անձնական միտումներով դուրս հրավիրեց, բայց մինչ քաղաքնաշողովի նախագահի դուրս հրավիրելը, բուրըն ծապահարություն տեղի ունեցավ ազգային ախորից։ Մենք ազգային ժողով ենք ուզեցե ունենալ, մենք չենք ուզեցե ունենալ ազգային ախոր, բայց այսօր ապացուցվեց մի բան, որ այսօր ունենք ազգային ախոր, որը չի տարբերվում նախորդ ախորից։ Մենք կողմ ենք Նաիրա Զորաբյանին, մենք աջակցելու ենք Նաիրա Զորաբյանին, որովհետև Նաիրա Զորաբյանը այդ պահին ցույց տվեց, որ ինքը մտահոգ հայ է։ Ոչ միայն մայր, ոչ միայն ազգային ժողովի պատգամավոր, այլ մտահոգ հայ է։ Եվ մենք պայքարելու ենք ելեմ ասում ու կանգնելու ենք Նաիրա Զորաբյանի կողքին, անձամբ ես, թեկուզի մարունով ես պատրաստ եմ կանգնելու ազգիս բոլոր այն անձանց կողքին, ովքեր մտահոգ են մեր ազգի ամեն մի բացասական երևույթների դեմ պայքարին։ Հիմա ձեր հետագա քայլերը որն է, ինչ եք պատրաստում այսօր անել։ Այսօր մենք դեռ մեր ժողովրդին ենք արտնացնում, որ ազգը, մեր հայ ազգը հասկանա, որ այլասերվացությունը Հայաստանում տեղ չունի։ Այլասերվացությունը հայի մեջ տեղ չունի։ Այդ գենդերները, այդ սորոսները, այդ ջհուդական, մասոնական շարժումները Հայաստանից դուրս։ Մենք այսօր իրազեկում ենք, հաջորդ քայլերը օրակարգով կներկայացնենք հետագայում։